Մատը ճղեցի։ Բայց նկատել ես, կինդ ինչ ուզում է լինում է։ Ընդհանրապես կանայք ինչ ուզում են, դա լինում է, եղբայր։ Այս հարցը հենց որ լսում ես, Հա։ Հրեական գաղափարախոսության ականջներ չի երևում։ Օրինակ ես շատ եմ սիրում հողի հետ աշխատել։ Արսենը հողի հետ է սիրում աշխատել, ես փողի։ Այո, երիտասարդ սերնդին չթերագնահատել, բայց մշտապես քննադատել, որպեսզի իրենց կյանքում չպատահի օրինակ այնպիսի մի բան, ինչպիսին պատահեց այս տարի Եվրատեսիլում։ Արսեն, դուք հիմա այնպես եք խոսում, ոնց որ այս կանոնադրությունը ուրիշ մեկն է գրել։ Ով լացում էր, ինձ էին ծեծում։ Ինչու՞։ Դե որտեղ մեծը ես եմ։ Հա, ինչ որ մեծը դուք եք։ Դե ուրեմն կամ ես եմ լացացրել, կամ բա դու չես տեսնում, որ փոքր ախպերդ ընկնում է առվի մեջ։ Դու չես տեսնում, որ փոքր ախպերդ ձիուն մոտեցել է քացի ա տալու։ Այսինքն իրանք ձին քացի ա տվել, ես պիտի ծեծ ուտեմ։ Այդ պատկերը, այդ մեր գյուղի տան եւ թթենին իրա տակ մեր տատիկը, այդ միշտ է լինելու։ Իմ երեխաներին միշտ ասել եմ, որ ինչով ուզում եք զբաղվեք, միայն սիրով զբաղվեք, ես ձեր կողքին կլինեմ։ Կարծում եմ, Արսեն, դա կլինի հինգշաբթի կամ չորեքշաբթի օրը, ուրբաթ, շաբաթ, կիրակի մեզ չխանգարեն։ Ներողություն, իսկ կանանց եւ երեխաներին նույն օրն եք ընդունելու, թե կանանց առանձին օր, երեխաներին առանձին օր։ Սիրելիս, թող գան հերթագրվեն։ Ախր մի քիչ ամաչում եմ, հասկանում ես, բա։ Ինչ եք ամաչում։ Դե Ինչ կա ամաչելու։ Որ Հերմինե ջան, Միացնի։ մե ուրախություն, մե ցնծություն, Մախինդ։ Մախին, էլ չգիտեմ, սրտիկներ, էլ համբույրներ, էլ չգիտեմ, հա, ինչ ու գնաց տենց Խենթանում էին, սիրահարվում էին, քեզ պաշտում էին։ Բայց դու չես գալիս։ Հաղորդման գլխավոր գործընկեր Վալան Group։ Գործընկերներ Armenia Wine, Արտեր, Ital Solar։